Անդադ աճող վարակվածների թվերով պայմանավորված կարանտինը հնարավոր է երկարաձգվի։ Լուրերքոմը որոշեց հարցում անցկացնել քաղաքացիների շրջանում, պարզելու, թե ինչ է ուզում Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ըստ ձեզ, արդյոք ճիշտ է, որ կարանտինը երկարաձգվի։ Եթե ցին շարունակում է, պետք է երկարաձգվի ուրեմն։ Իսկ երկարաձգվելու դեպքում ճիշտ է նորից պահպանել խիստ ռեժիմը։ Դե եթե արդյունքը չի երևում, որ լավ չի, դրական արդյունքներ չկա, ուրեմն պետք է պահպանվի։ Գիտակցված թե պարտադրված լոկդաուն, ի վերջո ո՞րն է կորոնավիրուսային համավարակի չեզոքացումը։ Եթե ամեն մեկը իր բոլոր հիգիենայի պայմանները պահի, ինձ թվում է շատ շուտ կվերանա։ Մեր կառավարությանն էլ մենք օգնած կլինենք։ Ոչ բոլորն են պաշտպանում այդ կանոնները, ոնց որ մյուսները տուժվեն իրանց փոխարեն։ Իսկ եթե ստացվի այնպես, որ կարանտինը երկարաձգվի, արդյոք պետք է նորից խիստ ռեժիմով լինի, թե ոչ։ Ես համամիտ եմ խիստ ռեժիմի։ Խիստ ռեժիմը պետք է, որ բոլորը հասկանան դա։ Իսկ ինչ եք կարծում աշխարհում, դա մենակ մեզ մոտ չի, կարծեմ։ Գիտակցված թե պարտադրված լոկդաուն, ի վերջո ըստ ձեզ, ո՞րն է կորոնավիրուսային համավարակի չեզոքացումը։ Ես հասկացա այնպես, որ գիտակցված ոչ մեկ չի անում, ոչ մեկ, ուրեմն պետք է պարտադրենք։ Եթե գիտակցված իրենք չեն անում, պահում կար, այ մարզերում թող մտնեն Արմավիրի մարզում, Էջմիածնում մի հատ պատտվեն, նայեն մարդիկ նստած բակերում կարտ են խաղում իրենց համար, իրար դեմ դիմաց, ոչ մետր ու կեսն են պաշտպանում, ոչ մեկ մետրն են պաշտպանում, այդ բոլորը մարզերում մի հատ խիստ պետք է, Երևանի Արգավանդից մինչև Էջմիածին տրասեն սեփական տներ են բոլորը, մեկը չկա, որ ոստիկան հսկի, տեսնի ինչ վիճակը, էլ ինչու՞ է խոսքը, մենք պահում ենք, բայց շարունակում է երկար մյուսների պատճառով։ Ոչ, ես կուզենամ, որ հենց այսօր, այս ժամին, այս րոպեին, այս ամեն ինչը վերջանա։ Իհարկե ոչ, սա ավելորդ բաներ են, մարդկային, հոգեբանական, ճնշում, ստրեսների մեջ գցել ու ավելի առողջ մարդիկ արդեն հիվանդ են, հիվանդանում են, մեզ հիվանդ մարդիկ պետք են, մենք պայքարում ենք հիվանդության դեմ, թե պայքարում ենք, որպեսզի առողջ մարդիկ էլ հիվանդ լինեն։ Ֆարս է այս ամեն ինչը։ Միայն ուրիշ ձև է ժողովրդին չես կարող, խիստ պետք է պահպանվի, շատ խիստ։ Իսկ ով չի վճել, դուգանվում է մեկ անգամ, երկրորդ անգամ, պետք է 15 սուտկա նստացնեմ, որ խելքները, գլուխները գա, չի կարելի տենց։ Իրանց պատճառով մենք էլ տուժում ենք, հասկանում եք, ինչի պետք է ես այսքան ժամանակ կրեմ սա։ Դե եթե անհրաժեշտ է, թող երկարաձգեն, թե չէ մեր ժողովուրդը չի ենթարկվում կանոնների, այդպես պատճառով էլ երկարաձգվում է։ Իսկ երկարաձգվելու դեպքում արդյոք ճիշտ է պահպանել նույն խիստ ռեժիմը։ Կարծում եմ այո, ավելի պետք է խստացվի։ Գիտակցված թե պարտադրված լոկդաունի վերջը ո՞րն է լուծումը կորոնավիրուսային համավարակի չեզոքացման։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է ինքը գիտակցի, որ անում է առաջինը իր առողջության համար, հետո իր տնեցիքի առողջության համար։ Պետք է պահպանի ու երևի թե եթե սկզբանե պահպանվեր, այսքան չէր երկարաձգվի ու այս ռեզուլտատները չենք ունենա, ինչ որ հիմա ունենք։ Թե անհրաժեշտությունը լինի, ուրեմն պետք է լինի կարանտինը։ Իսկ եթե երկարաձգվի, արդյոք պետք է պահպանել խիստ ռեժիմը։ Դե դա կախված է արդեն այդ վարակի տարածումից ու եթե մարդիկ կարողանան իրանք իրանց պաշտպանեն, վարակը շատ չտարածվի, այդքան խիստ պետք չի։ Բայց եթե չեն պահպանում, չեն անհրաժեշտ կանոնները չեն պաշտպանում, ուրեմն պետք է լինի էլի։ Դե եթե ժողովուրդը չեն ենթարկում, պետք է այս ձևի ասենք ամեն օր ավելանան, պետք է երկարաձգվեն։ Իրանք հասկանան։ Երկարաձգվելու դեպքում պետք է պահպանել խիստ ռեժիմը։ Միշտ պետք է պահպանել ռեժիմը։ Ռեժիմը ընդհանրապես պետք է պահպանեն, եթե չպահպանեն, միշտ երկարաձգվի։ Գիտակցված թե պարտադրված լոկդաուն, ո՞րն է լուծումը կորոնավիրուսային համավարակի չեզոքացման։ Չեզոքացմանը պետք է մարդկանց ուղեղը նախ փոխվի, որ մարդիկ հասկանան, պետք է ձեռնոցը կրեն, պետք է հեռավորություն պահպանեն, պետք է դիմակ կրեն, որպեսզի քչանան, որ վարակը չտարածվի։ Գիտակցված թե պարտադրված լոկդաուն, ի վերջո ո՞րն է լուծումը կորոնավիրուսային համավարակի չեզոքացման։ Մտածված, ոչ պարտադիր։
Եթե մարդիկ իրենք են մտածում, որ իհարկե շատ շատեր կան, որ հիմա իրանք իրանց մեկուսացրել են, շատ մարդիկ տանից դուրս են գալի միայն հենց նրա համար, որ ասենք ես չվարակվեն կամ իզուրտեղ ես դիմակները չկրեն, դժվար է։ Դե եթե մի քանիսն էլ մտածեն, որ ռեստորանները, սրճարանները եւ այլն մի քիչ քիչ հաճախեն, ասենք մի քիչ խանութներում իրարից հեռու կանգնեն եւ այլն, կստացի, որ կախը մտածված մարդիկ իրանք իրաց պահում են։